գիշերվա ձայնը մոմի պես դանդաղ հալչում էր երկրիդ քարանձավներում, և ձեռքդ հույսի հրահալ մի գունդ խմորում է դեռ երկրիդ ցավերում։ Զարմանք էր աշխարհն հեքիաթների մեջ, լույս առավոտից մինչև մայրամուտ, և հավատալով ճիգ էր աննախանձ, և տառապանք էր իմաստուն ու մութ։ Վարձք էր սիրելու, խինդի ու լացի, ինքնաբզկտում տխուր հանճարի, սևը ներս անենք, ճերմակը դուրսը, որ չաստվածանա պատկերը չարի։ Կտա՞ քեզ արդյոք պնդություն ոգու ծույլ ուրախության փոքրիկ մի տագնապ, երբ դու տեսել ես փլուզվող երգեր և ապրել ես դու տագնապների տապ։ Ի՞նչ է մնում մեզ, եթե ոչ զգալ, որ աշխարհում պատահեց մեզ հետ և ամենամեծ խինդը աշխարհի, և դառնությունը մեծագույն ու մեծ, և ամենամեծ աղետն աշխարհի, և աղետ տեսած իմաստունի պես ապրել այս կյանքը խոնարհ ու բարի։ Ապրելու տենչը ծորում է դանդաղ բնության ամեն շենշող հյուլեից, և քո ձեռքն ահա արևից առաջ արևի նման արթնացնում է ինձ։ Քեզ երկրագունդը փռել է իր մեջ և մանկան նման մի մեծ անհունի բույր ու ծաղկունք է քաղում քո միջից և գույն-գույն երգեր, որ ինքը չունի։ Ջրերը քո մեջ խշշում են կամաց, երկինքը ալիք է տալիս կապույտով, իմաստությունդ մանկանում է խիստ և կախարդվում է փոքրիկ արտույտով։ Լուռ թիթեռները ճչում են քո մեջ, չեն պահում իրենց խինդն ու լացերը։ Ի՞նչ անենք արդյոք, գուցե հավատանք, որ աշխարհում ինչ-որ տեղ դարձյալ բանաստեղծներն են դեռ աստվածները։